Հիշեցնել, որ ստուգումների հետ կապված մենք կասեցրել էինք բավականին շատ ստուգումներ մինչև այս տարվա փուլիսի 1-ը, և գաղափարախոսությունը հետևյալն էր. Տեսչական բարեփոխումների շրջանակներում այն մարմինները, որոնք ձևավորում են տեսչական մարմին, այսինքն համապատասխանում են մեր բարեփոխումներին, նրանք այս սահմանափակումների տակ չեն, միայն բարձր ռիսկային մի շարք օբյեկտներ ենք պահպանում այստեղ, առաջարկում ենք այդ ժամկետը երկարաձգել մինչև 16 թվականի դեկտեմբերի 31-ը։ Որ ոլորտներն ենք, սննդի ոլորտներն ենք, հա, մենք միայն սննդի ոլորտներում կան մի շարք, որտեղ մենք բացառություն ենք սահմանում, պայմանավորված է թեամառային ժամանակաշրջանով, երբ պատրաստվող ուտելիքը հատկապես կենդանական ցակման մանկապարտեզներում բանում են խորհրդարական արտադրանք և այլն, որ այդ ամենը այնուամենայնիվ նրանք ստուգման ենթակա են, բայց մնացած բոլորը մենք այս պահին կասեցնում ենք, որպեսզի լրացուցիչ արգելքներ չլինեն, նաև խթանում ենք մարմիներին, որպեսզի արագացնեն տեսչական մարմիների ձևավորմանը։